Եթե դրանք գտնում, սաղդ կսնում եք, վերջ, էս ա իմ որոշումը։ Էդ սխալ որոշում ա, Բեկ։ Դու չես տեղ ճիշտ ու սխալ որոշում, արա։ Կանես տենց ոնց որ ասեցի։ Ես իմ կանելներով պռաբիտ եմ արել։ Էդ Վարդանի մարտական ընկերը քրեականի պետերից ա։ Ու ինքն էլ ասեց, որ հանկարծ եթե մոտիկանանք, մենթերին կասի։ Էդ հիմա քեզ պետք չի։ Միանգամից տուժողից դառնալու ես մեղադրել։ Էդ հաստատ ա։ 100%-անոց ինֆո ա։ Ու ինչքանով որ ես եմ կուրսի, հենց էդ պետի մոտ ա հիմա Ջանոյի սպանության գործը։ Բայց կջոգելով էդ Վարդանը կուրսի ա դրանցից։ Կուրսի կլինի, որ փախած են, բայց տեղները չի իմանա։ Հետո դրանք մեր աշխարհի մարդիկ չեն, բայց ապուշ էլ չեն։ Ջոգած կլինեն, որ գնալու ենք, ինչքան մոտիկ բարեկամ ունեն, ճնշենք, որ տեղներն իմանանք։ Ուրեմն մնում է էն Արամը։ Բայց էդ էլ մի երկու օր փախած էր, չէ՞։ Հա։ Էդ ուրեմն տեղները կիմանա։ Հա, բայց էդ գնացել էր ընկերների դեմ ցուցմունք էր տվել։ Սաղ վալիդ էր արել իրանց վրա։ Արամաջ, դու իշ միամիտ ես։ Չես ջոգում, որ այդ ամեն ինչը կապիկություն է։ Առանց դրա ցուցմունքի էլ մենթերն արդեն կուրսի են, որ դեմից մրդոյի գլուխն են կերել, հետո եկել են մեր դեմ։ Այդ ամեն ինչն էլ օրինել են, որ այդ Արամի ոռը փրկեն մեր ձեռից։ Հա, հնարավոր է, բայց ոչ փաստ։ Դե հետը կխոսենք, կջոգենք, բայց այս անգամ առանց կիքսերի։ Եղավ, Բեկ ջան։ Դրանց սաղի տնեցիքին կոնտրոլի տակ եք, չէ՞, պահում։ Հա, բա ոնց։ Հա։ Շավոյին են խփել։